Մկրտության պատգամը Հիսուս Քրիստոս տալիս է հրաշափառ հարությունից հետո, չնայած ինքը մկրտվում է այն ժամանակ, երբ լրանում է իր 30 տարին։ Մատթեոսի ավետարանն այսպես է նկարագրում փրկչի մկրտության տեսարանը. Այն ժամանակ Հիսուս Գալիլեայից Հորդանան եկավ Հովանեսի մոտ նրանից մկրտվելու։ Իսկ Հովանեսն ընդդիմացավ նրան եւ ասաց. «Ինձ է պետք, որ ձեզանից մկրտվեմ, եւ դու ես ինձ մոտ գալիս»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. «Թույլ տուր հիմա, որովհետեւ այսպես է վայել, որ մենք կատարենք Աստծո ամեն արդարություն»։ Մկրտության խորհուրդը հենց Հիսուս Քրիստոս ինքը հաստատեց, որ մկրտվեց Հովանես Մկրտչի ձեռքով Հորդանան գետում, ջրով մկրտվեց։ Եվ Սուրբ Երրորդության խորհրդով հաստատվեց այդ մկրտությունը, որովհետև ջրով մկրտվեց, երկինքը բացվեց, Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Տիրոջ վրա, Աստծո Հոգին, եւ Աստծո ձայնը լսվեց, դա իմ սիրելի որդին, ում ես հաճեցա։ Դա մկրտության խորհուրդն է, հենց ջրով մկրտվելը, լվանալ մարդուն, ազատել ադամական մեղքից, որովհետև մենք, երբ որ լվում ենք երեխային, Սուրբ Երրորդության անունով, հանուն հոր եւ որդվո եւ օգնի սրբո, երեք անգամ ընկալում ենք մկրտվողին, երեխայից նկատի ունեմ նաեւ բոլոր նրանց, ովքեր մկրտված չեն, որովհետև Սուրբ Պատարագի ժամանակ, մինչեւ սրբասացությունը երկվում է մի ոք երեխայից, մի ոք թերահավատից, եւ իրենք պետք է դուրս գան տաճարից Սուրբ Պատարագին մասնակցելին գավիթում։ Այն մարդիկ, ովքեր մկրտված են անկախ տարիքից, երեխաներ են համարվում։ Եվ երեք անգամ ընկղմելով Հայրաստծո, Որդու Աստծո եւ Սուրբ Հոգի անունով ջրով մկրտում ենք։ Եվ մարդ այդ ջրով մաքրվում է, ազատվում է ադամական մեղքից, որից հետո իհարկե մենք կատարում ենք նաև հաջորդ խորհուրդը, որը կնունքն է։ Հայ առաքելական եկեղեցու խորհուրդները 7 են. մկրտություն, դրոշմ, ապաշխարություն, հաղորդություն, պսակ, կարգ հիվանդած կամ վերջինոցում և կարգ ձեռնադրության։ Օրդեսի է սրբեսի ջուրս այս նշանավ։ Խորհուրդների նպատակն է մարդուն պահել աստվածային շնորհի մեջ և հոգևոր կյանքի ընթացքի ու բարձրության վրա։ Մկրտությունը խորհուրդներից առաջինն է և կարծես խորհուրդների մայրն է, որովհետև նրանից են ածանցվում մյուս բոլոր խորհուրդները։ Առանց մկրտության որևէ այլ խորհուրդ չի կատարվում։ Միայն մկրտության խորհուրդ ասելը բավարար չի, որովհետև մկրտության խորհրդի ընթացքում մենք ընդհանրացնում ենք մկրտության խորհուրդ կամ կնունք, կնունքել ենք ասում, որը շատ ավելի նույնիսկ ընդունելի է մեր ժողովրդի մեջ, քան մկրտության խորհուրդը։ Մենք այդ արարողության ընթացքում 3 խորհուրդ ենք կատարում, եթե ոչ 4. Մեծերի դեպքում նաև ապաշխարության խորհուրդ, փոքրիկների դեպքում իհարկե ապաշխարության խորհուրդ չի կատարվում, կատարվում է մկրտություն, դրոշ կամ կնունք եւ Սուրբ Հաղորդություն արդեն։ Դրոշմը խորհուրդներից երկրորդն է։ Դրոշմը Սուրբ Հոգին ընդունելու խորհուրդն է, որով մկրտվածը դառնում է Աստծո որդեգիրը։ Կնունք կամ դրոշմ, որովհետեւ կնքում ենք մենք Սուրբ Միրոնով, մկրտվողի 13 մասերը, նաև վերջույթները, զգայարանները, եւ ամեն մի զգայարան կնքելուց կամ դրոշմելուց հատուկ աղոթք գոյություն ունի։ Ճակատը կնքում ենք, ասում ենք, որ երկնային պարգևներ իջնի, աչքերը, ականջները, հոտոտելիքը, բերանը, ձեռքերը, սիրտը, թիկունքը, որ միշտ հեռու մնա չարին նետերի հարցակումներից, ոտքերն ենք մենք դրոշմում կամ կնքում։ 13 մաս մկրտության ժամանակ մենք կնքում կամ դրոշում ենք։ Դա արդեն մկրտության երկրորդ խորհուրդն է, որ կատարում ենք։ Հիմնականում երրորդ խորհուրդը արդեն Սուրբ Հաղորդության խորհուրդն է։ Բնականաբար, եթե քիչ տարիքով մարդիկ են գալիս մկրտվելու, իրենց խորհուրդ ենք տալիս, որ ծոմ վիճակով գան, այստեղ մենք նաև փոքրիկ ապաշխարության կարգին կատարում, մեղաների թողություն, որից հետո արդեն կատարում ենք այդ 3 խորհուրդները, որից հետո ինքը իրանք ունենում ստանալ արդեն Սուրբ Հաղորդությունը։ Ձեզ վրա Սուրբ Ջուր եմ ցանելու, եւ դուք մաքրվելու եք ձեր բոլոր պղծություններից, ասվում է Հին Կտակարանում։
Քրիստոս մկրտվեց ջրով։ Հայ առաքելական եկեղեցին մկրտությունը կատարում է սրբալույս մյուրոնով։ Երբ Հիսուս Քրիստոս Հորդարանում մկրտվեց, ջրով մկրտվեց Հովհանես Մկրտչի ձեռքով, Սուրբ Հոգին իջավ։ Մյուրոնը հենց Սուրբ Հոգու խորհրդանիշն է, շնորհաբար Սուրբ Հոգին։ Տեսեք, մեր մյուրոնի անոթները թանկարժեք մետաղից են, արծաթից են կամ արծաթ ոսկի ջուր են եւ աղավնակերպ են։ Այստեղ էլ ունենք աղավնակերպ, որ խորհրդանշում է Սուրբ Հոգին։ Մարդ ծնվում է բնականաբար շնորհներով, բայց Սուրբ Հոգով օծվելով կամ մեռնով օծվելով ինքը նորանոր շնորհներ է ստանում, աստվածային շնորհներ է ստանում։ Իսկ ինչ մնում է մեռոնին, մեռոնը հայ եկեղեցում են շնորհն է։ Օրինակ մյուս եկեղեցիները, կաթոլիկ եկեղեցին, ուղղափառ եկեղեցիները, իրենք ձետն են օրտնում որպես Սուրբ Հոգու խորհրդանիշ եւ ձետով են օծում կամ կնքում մկրտվողին։ Իսկ մեռոնով օծելը հենց Գրիգոր Լուսավորչի կողմից հաստատվել 4-րդ դարից ինչև այսօր պահպանվում է եւ մեռոն ստանալու համար բավականին լուրջ process է անցնում, մոտավորապես 40 օր աղոթներով, սաղմոսներով, տարբեր յուղերի, տարբեր բույսերի, բաղադրիչներից պատրաստված նյութերինքը, որով գիտեք արդեն, որ երբ որ կատարյալ պատրաստ վիճակում են լինում սուրբ մեռոնը, մեռոնի օրտնեք է լինում, ընդհանրապես ընդունված է մեզ մոտ ասել, որ 7 տարի մեկ անգամ է լինում, բայց բացառիկ դեպքեր լինում են, որ նոր կաթողիկոսների ընտրության ժամանակ, օծման ժամանակ կաթողիկոսները իրանք ունեն իրենք իրենց ձեռքով նոր մեռոն պատրաստելու։ Եվ այդ մեռոնը օրտնվում է խաչով, գեղարդով եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչով։ Հավատքը մկրտության պարտադիր պայմանն է։ Հավատքով մկրտությունը փրկության կարևոր պայմաններից է ըստ հետևյալ խոսքի. «Ով հավատա եւ մկրտվի, կփրկվի, եւ ով չհավատա, կդատապարտվի»։ Մկրտության խորհրդին պետք է մոտենալ տեղեկացված ու պատրաստված։ Եթե խոսքը վերաբերում է փոքրիկներին, մանուկներին, բնականաբար ծնողների ցանկությունն է պետք առաջին հերթին։ Իսկ եթե ավակներին է վերաբերվում, ավակները իրենց ցանկությամբ պետք է որոշեն դառնալ քրիստոնյա։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցում ընդունված է 8 տարեկան երեխաներից արդեն մկրտել, որը խորհրդանշում է 8 տարեկան Հիսուսին, երբ անվանակոչությանը տարան տաճար եւ թլպատելու։ Մեր հոգու թլպատությունը դա մկրտությունն է։ Եթե այդ թլպատությունը մարմնավոր թլպատություն է, մկրտությունը հոգեվոր թլպատությունն է։ Հենց մարդ մկրտվելով ինչքան շուտ այնքան լավ կդառնա Աստծո որդեգիր, Քրիստոսի ժառանգորդ, Քրիստոսի հետևորդ կդառնա եկեղեցու զավակ, մեր պարագայում բնականաբար հայ առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ կդառնա եւ աստվածային շնորհներով կոչվի։ Եվ ինքը պաշտպանված կլինի հոգեոր իմաստով բոլոր հարցակումներից, չար մարդկանց, չարի հարցակումներից պաշտպանված կլինի։ Իսկ ինչ մնում է պարտադիր պայմանը մկրտվելու, բնականաբար եկեղեցին միշտ պատրաստ է մարդկանց ընդունելու, մկրտություն կատարելու։ Նախ կուզենայի մեր ժողովրդին ներկայացնել, որ մկրտությունը տարվա մեջ արգելված օր չունի, ոչ մի պահքի հետ, ոչ մի տոնի հետ կապված չի, որովհետև ինչպես մարդ ֆիզիկապես մորից է ծնվում, չի նայում շաբաթա, կիրակիա, պահքա, որ ժամնա, չէ, ինքը ծնվում է։ Հոգևոր իմաստով էլ մարդ կարա ցանկացած օր, ցանկացած ժամի մկրտվի։ Երբեմն եկեղեցին հայտնվում է թիրախում, ոմանք ասում են 8 օրական երեխան ինչ է հասկանում, որ մկրտում են։ Հետագայում գուցե ինքն ունենա իր համար որոշում կայացնելու իրավունք եւ հնարավորություն։ Այս մարդու իրավունքներ չեմ ուզում կապել, խորքում այդպեսի բան կա, բայց ցանկալի է, որ երեխան ծնվում է, կարկա սանվան, գոնե եթե 8 օրականում չեն մկրտում, մտածում եմ փոքր երեխան մի քիչ եղանակը կարող է ծուրտա, տարբեր հանգամանքներ կան, 40-ի մեջ կարող են մկրտել, 40-ի օրը, ծննդյան օրը, բայց որ պետք է ինչքան շուտ մկրտվի, այդքան երեխան ավելի ապահովագրված կլինի հոգևոր իմաստով։ Մեր ժողովուրդը այսպիսի սովորություն ունի, ոչ թե կենտրոնանում է հենց հոգևոր խորհրդի վրա, այլ ուրիշ աշխարհիկ միջոցառումների վրա։ Տեսեք, մարդիկ հավաքվում են ընկերներով, ուտում, խոմում են, բան ասում, մի հատ լավ չհավաքվենք սաղ ընկերներով, բարեկամներով, մի հատ կանոն կազմակերպենք, մի հատ լավ ուտենք, խմենք, ոչ թե մկրտենք, մարդուն փրկենք, ազատենք ադամական մեղքից, այլ լավ ուտենք, խմենք,
մատաղն էլ այսպես իմիջալուց։ Մատաղը վերածվում է քեֆի, կերուխումի, մկրտությունը վերածվում է մեզ ոչ կերուխումի, եւ իրենք են տնորինում հոգեվոր իմաստով տվյալ անձի քրիստոնեական ճանապարհի հենց սկիզբը։ Բնականաբար ցանկալի է, որ երեխան փոքր տարիքում մկրտվի, գազատվի առաջին հերթին հենց այդ ադամական մեղքից, որ մենք հենց ծնված օրվանից արդեն մեր ուսերի վրա ունենք, առաջին հերթին Աստծո շնորհներ կստանա, առողջ կմեծանա, Աստծո ձեռքը միշտ երեխայի վրա կլինի, պատարակների կմասնակցի այդ երեխան, օրհնության կարժանանա, սուրբ հաղորդություն կստանա, որով կզորանա ինքը։ Երախան չմկրտված մարդն է։ Մանկան մկրտության ժամանակ մեծ դեր ունեն կնքահայրն ու ծնողները, որովհետև նրանք մկրտվող մանկան հավատքի թարգմաններն ու ապագա քրիստոնեական դաստիարակության երաշխավորներն են։ Այդ պատճառով հարկ է, որ նրանք լինեն օրինակելի հավատացյալներ և մկրտությունից հետո հետևեն մանկան քրիստոնեական դաստիարակությանը։ Եկեղեցին անթույլատրելի է համարում ծնողների կողմից անհավատ կնքահայրերի ընտրությունը, իսկ որոշ դեպքերում կնքահոր վերընտրության անհեթեթ փորձը։ Կնքահայրը նաև չի կարող անչափահաս լինել, քանի որ նա է կոչված լինելու մկրտվող մանկան հոգևոր դաստիարակը։ Հայրաքելական Սուրբ Եկեղեցում կնքահոր ինստիտուտ գոյություն ունի, կնքահոր ընտրությունը դա պարտադիր է։ Առաջին հերթին պետք է կնքահայր ընտրել բարեպաշտ մեկին, ում ընտանիքը ճանաչում է եւ տվյալ ընտանիքներ մյուս կողմին է ճանաչում, համարվում է կնքահայրը հոգևոր ծնող եւ հոգևոր դասիրակ։ Դժբախտաբար մեր օրերում մի քիչ փոխվել է դա 45-50 տարիների ծառայության ընթացքում։ Ես շատ այսպես անակնկալ բաներ եմ հանդիպել, մարդիկ դարձրել են այսպես մկրտությունը եւ քավորին հրավիրել է մեկին քավոր դարձել, դարձրել են բիզնես պրոյեկտի նման մի բան։ Ասում է, այս մեկը նախարար է, երեխուս կնքեմ թող։ Հետո այդ նախարարը, որ դուրս է գալի պաշտոնից, գալիս են ասում է, տերար, հնարավոր է, ասում է, թազա քավոր ունենամ էլի, որովհետեւ ինքը դուրս է եկել, այս բացասական երևույթը կա մեր մոտ, դժբախտաբար լրջությամբ չեն վերաբերվում այդ ամեն ինչին։ Ինչպես ասացինք մկրտության խորհրդին վերաբերվում ես ուտել խմելու առիթ, նույնը նաև մկրտության ժամանակ քավորի ընտրությունը, նաև պսակկադրության այդ խաչեղբոր ընտրությունը տանում են հենց այդ բիզնես պրոյեկտի վրա, որ ցավալի է իհարկե։ Մենք մեզ հայտարարում ենք 1700 տարվա դեռ ավելի տարիների կամ առաջի քրիստոնեություն ընդունող ժողովուրդ, մենք բավականին շատ հեռացել ենք քրիստոնեությունից, կամասկամս պիտի վերադառնանք։ Անհեթեթ է նաև կրկնամկրտության գաղափարը։ Հայոց եկեղեցին արգելում է մկրտության խորհրդի կրկնումը, քանի որ այն վերստին հոգևոր ծնունդ լինելով մարմնավոր ծննդի պես մեկ անգամ է կատարվում։ Ավետարանը եւ հավատքի հանգանակը նույնպես հայտարարում են, որ մկրտությունը մեկն է. մեկ Տեր կա, մեկ հավատ, մեկ մկրտություն, մեկ Աստված եւ բոլորի հայր, ով բոլորի վրա, բոլորի հետ եւ մեր բոլորի մեջ է։ Եթե մարդ կարա մորից երկրորդ անգամ ծնվի, ուրեմն կարողանա նաեւ երկրորդ անգամ մկրտվել։ Մարդ ֆիզիկապես մորից է ծնվում, մի անգամ չէ կյանքում, երկրորդ անգամ չի կարա նորից ծնվի։ Հոգևոր ծնունդ է, երբ մարդ ծնվում է եկեղեցու օծված ավազանից։ Եվ ավազանը եկեղեցու արգանդն է, որտեղից հոգևոր ծնունդ է ստանում մկրտվողը, ծնվում է այդ ավազանից։ Ոնց կարա երկրորդ անգամ մկրտվի։ Հայ առաքելական եկեղեցու կանոններով մկրտությունն անվավեր է եւ առաքելական ավանդության համաձայն չէ, երբ չի կատարվում առաքյալների իրավահաջորդի քահանայի ձեռամբ։ Մկրտություն կարող է կատարել ձեռնադրված եւ օծված քահանայական աստիճան ունեցող ցանկացած հոգևորական, որովհետեւ եւ քահանան, եւ աբեղան, եւ վարդապետը, եւ եպիսկոպոս, եւ կաթողիկոսը առաջինը իրեն քահանայական ձեռնադրություն են ունենում, ստանում։ Նոր երեկոյան կուսակրոնը վեղարի տվչություն է լինում, որ շարունակում է վարդապետ, եպիսկոպոս, կաթողիկոս։ Երրորդ օծումն է լինում քահանայական օծում, եպիսկոպոսական օծում եւ կաթողիկոսական օծում։ Այն անձը, որ ունի քահանայական ձեռնադրություն եւ օծում, ինքը կարող է սուրբ մկրտությունը կատարել, կնում կատարել, այդ խորհուրդը կատարել։ Փոքրիկ Նարեկը երեխա էր, և մկրտությունից հետո նա դարձավ քրիստոնյա երեխա,
հայ առաքելական եկեղեցու զավակ։ Մկրտությունից հետո նա սպառազինվեց Քրիստոսով։ Մենք հավատում ենք, մկրտությամբ մկրտվողը դառնում է Աստծո ժառանգորդ, Քրիստոսի հետևորդ է դառնում, մեր եկեղեցու զավակ է դառնում։ Նարեկը հիմի մի տարեկան է, լուսավոր մի երեխա է, մկրտության ժամանակ, եթե նկատեցիք, ինքը առողջությանը շատ լավ հետևում էր, այդ լվացվելու ժամանակ ինքը լրիվ լրեց, այդ չարաճճիճ բաները թողեց, օծման ժամանակ էլ ինքը իրեն շատ լավ պահեց, բնականաբար այդ արտաքին երևույթները արդեն ցույց են տալիս, որ աստվածային ներգործություն կա մարդու վրա։ Հետո մենք նշաններ պետք է չփնտրենք։ Թոմ Առաքյալը հիշում եք, ասում էր, մինչև մատս չմցնեմ Հիսուս Քրիստոսի ձեռքի ափերի մեջ, այդ անցքի մեջ, որտեղ մեխել են, ես չեմ հավատա։ Այն ինչ որ հավատքով է արում, եւ մենք հավատում ենք այն ինչ որ արեցինք, եթե Նարեկի ծնողներն էլ հավատան, Նարեկը այս պահին կարող է այդ գիտակցությունը չունի, բայց կունենա բնականաբար։ Նկարահանումներ էր արվում, չէ՞, նաեւ դուք էլ նկարեցիք, այնտեղ տեսեք մի 10 հեռախոսով նկարում են, փարկասով ժամանակակից տեխնիկայով ամեն ինչ ֆիքսվում է։ Նարեկը մի քանի տարի հետո նայելուց արդեն կսկսի շատ լուրջ հարցեր տալ ծնողներին։ Եվ ծնողները, եթե մի քիչ հոգևոր իմաստով ուսյա լինեն, կարողանան ճիշտ պատասխաններ տալ։ Մեզ մոտ միշտ բերում են փոքրիկ երեխաներ, 6 տարեկան, 10 տարեկան։ Եթե երեխեքը այնքան հետարքիր հարցեր են տալիս, մկրտության մասին, կնունքն ինչ է, պատարագի մասին, տարբեր հարցեր, ու բարեբախտաբար, որ այդ իմաստով այս նոր էկոսերունդը բավականին ուսյալ է ավելի։ Մկրտվողը սրվում է ադամական, ադամի ժառանգած և նաև միջև մկրտությունը գործած մեղքերից, ասել է թե մկրտությունը մեղքերից սրվելու, մաքրվելու միջոց է, որին ուղորդում է առաքյալն ասելով. «Արդ ինչու ես ապաղում, վերկաց, մկրտվիր և լվա քո մեղքերը», նրա անունը կանչելով։